Հովիկ Արգամի Աբրահամյանը ծնվել է 1958 թվականի հունվարի 24-ին Արարատի մարզի Մղչյան գյուղում։ Ավարտել է Երևանի ժողովրդական տնտեսության ինստիտուտը, ծառայել է խորհրդային բանակում։ թվականներին Բուրաստանի կոնյակի գործանի բաժնի պետն էր, 91-95 թվականներին Արտաշատի գինու կոնյակի գործանի տնօրենը, 1995-1999 թվականներին ազգային ժողովի առաջին գումարման պատգամավոր։ թվականներին Հովիկ Աբրահամյանը Արտաշատի քաղաքորթի գործկոմի նախագահն էր, 96-98 թվականներին Արտաշատի քաղաքապետ, 1998-2000 թվականներին նշանակվեց Արարատի մարզպետ։ թվականներին Հովիկ Աբրահամյանը դարձավ տարածքային կառավարման և քաղաքաշինության գործունեությունը համակարգող նախարար, 2001-2002 թվականներին տարածքային կառավարման նախարար, 2002-2005 թվականներին Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների գործունեությունը համակարգող նախարար։ թվականներին Հովիկ Աբրահամյանը նշանակվեց տարածքային կառավարման նախարար, 2007-2008 թվականներին Հայաստանի փոխվարչապետն էր, տարածքային կառավարման նախարար։ 2008 թվականի ապրիլի 21-ին նշանակվել է Հայաստանի նախագահի աշխատակազմի ղեկավար, նույն թվականի օգոստոսի 24-ին ընտրվել է 4-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր, արդեն սեպտեմբերի 29-ին ընտրվել է 4-րդ գումարման ազգային ժողովի նախագահ։ Լիազորությունները դադարել են 2011 թվականի նոյեմբերի 21-ին հրաժարականի իր դիմումի համաձայն։ թվականի մայիսի 6-ին 5-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր է ընտրվել համամասնական ընտրակարգով Հայաստանի Հանրապետական կուսակցությունից, մի քանի օր անց ընտրվել է Հայաստանի Հանրապետության 5-րդ գումարման ազգային ժողովի նախագահ։ 2005 թվականից Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության խորհրդի անդամ է, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի խորհրդի նախագահն է, նույն բուհի պատվավոր դոկտոր, Երևանի պետական համալսարանի խորհրդի անդամ, Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահն է, գործադիր մարմնի և խորհրդի անդամ։ Հայաստանի Հանրապետության նախագահի 2012 թվականի դեկտեմբերի 28-ի հրամանագրով պարգևատրվել է հայրենիքին մատուցված ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով, պարգևատրվել է Անանյա Շիրակացի մեդալով, վարչապետի հուշամեդալով, Մարշալ Բաղրամյան մեդալով, Ֆրիտյոֆ Նանսեն ոսկե հուշամեդալով, Հունաստանի խորհրդանի ոսկե մեդալով, Թատեր արվեստին մատուցած անգնահատելի ծառայությունների և թատրոնի միջազգային օրվա առիթով Թատերական գործիչների միության ոսկե մեդալով, Արցախի Հանրապետությանը մատուցած ծառայությունների համար Մեսրոպ Մաշտոց շքանշանով, միջխորհրդանական համագործակցության ամրապնդման գործում կարևոր ներդրում ունենալու համար ԱՊՀ ՄԽՎ ոսկե մեդալով, Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի ԱԴՑ սահմանապահ վարչություն հուշանշանով։ Ամուսնացած է, ունի 3 զավակ և 7 թոռնիկ։